Դուք հիմա ազատության մեջ եք, ո՞նց կմեկնաբանեք դա։ Ինչը։ Ձեր ազատության մեջ լինել ինչով կմեկնաբանեք։ Չէ, Գիտեք, իմ դեպքում մի քայլ ավել պետք է լինի, դատախազը պետք է գա այստեղ ու ընդհանրապես այս քրեական գործերը, հատկապես ապօրինի, ինչով են այսպես անարդար պայմաններում ենք լինում, որովհետև կա նախաքննական գաղտնիք եւ սրա տակ ինչ, այսինքն իրանք ինչ ուզում տարածում են եւ դու սահմանափակ ես լինում այն աբսուրդները ցույց տալու։ Իսկ եթե իմ դեպքը լինի փորձեն բերեն, գլխավոր դատախազը պետք է գա այստեղ, այսինքն շատ ավել չեմ կարծում, որովհետև այս իրանք կուզենան խուսափել այս փուլում դրանից։ Նորից եմ ասում, իրանց պետք է այդ ռեպորտաժները տալ մասկաներով, չգիտեմ, վազելով տուն են մտնում, ինչ որ այսպես մեծ թվեր են ասում, բան են ասում, որոնց տակը իրականում դատարկությունն է, բայց շատերը չեն հասկանում դա, ժողովուրդը նայում է ու շատ էս չի խորանում էս ամեն ինչի մեջ։ Իսկ եթե դատախազը գար այստեղ, մենք արդեն պետք է հարցեր տանք, ինքը ստիպված էր լինելու պատասխանել, դրա համար չեմ կարծում։ Մոտ հետ կապված, փաստորեն ստացվում է, որ պարոն Քոչարյանին մեղադրում են մի բանում, որ ինքը իր լիազորություններից ելնելով իրականացրել է։ Հիմնական մեղադրանքը, եթե չեմ սխալվում, դա է։ Գիտեք ոնց է, այն ժամանակ սահմանադրությամբ բոլոր որոշումները վավերացնում էր նախագահը։ Չկա որևէ որոշում, որը նախագահը չվավերացներ։ Եթե չեմ սխալվում, 10,000-ից ավել նման որոշում կա։ Պայմանական կարելի է ամենտեղ մի խնդիր դնել, վերջում գնալ ասել, այն դեպքում էլ ոնց էին գրել, անձամբ վավերացրել։ Ուրիշ ձև չկա, չանձամբ վավերացները կլիներ խնդիր, եթե անձամբ չաներ։ Ու կարելի է ամեն որոշման հետ ինչ որ խնդիր գտնել կամ պայմանական ինչ որ մեկին հետո մեր հետ կապ հասկանալ ու բերել քրեական։ Չէ, աբսուրդ է, թե վաղեմության ժամկետների տեսանկյունից, թե մնացածի բոլոր ուղղություններով, ժողովուրդ, ոչ մի իրավական գործընթաց այստեղ ամենայն պատասխանատվությամբ ասում չկա։ 7 ժամ այսպես իրավական գործընթացներ արեցին, այդ թվում նաև ձեր կնոջ, այսպես աշխատավայրում ինչ վերջ հայտնաբերեցին, ինչ գտան այնտեղ, ինչ Ոչինչ չգտան, ինչ պիտի գտնեին, ասենք իմ այս պիջակների գրպաններն էին հերթով մտնում ստուգում, միտեղ է 15,000 դրամ կար, վերցրեցին, արգրավեցին, այս կարգի էժան բաներ, հա։ 15,000 դրամ, ասենք, հատուկ ծրարի մեջ այսպես կնիքով բան, չէ, ինչ գտնում էին, ասենք, արտերկրից մնացած կարող են Դուբայից մի, չգիտեմ, 50 կամ 100 դրհամ, որ մնում է, տենց ուղղակի տանն ա մնում, այսպես վերցնում, աբսուրդային ինչ որ։